կարծիքն է, այս իրադարձություններին։ Ինչ իրադարձություն։ Մեր էս Վաստան Ղուկասյանի սարքած երկու եկեղեցին ընկնեն դատավոր ու դատախազի գլխին։ Սա ջանս կցավի, մերին ջան։ Միլիցիկ էս կողմից հրեցին, էն կողմից էլ միշտ ժողովուրդը կհրեր, վարդանի մոտ չտանի։ Աննորմալ նայեցեք դրվել է, մերին ջան։ Էդի կենելու բան է, հայը հային կարել է, հոչակնիկ էինք, ծերերին, սաղին, ջարդեցին ու խշեցին, ինքը խուժան է, խուժան չի լինի։ Էս եկեղեցին նա նոր ընկերուհի ցույց կտամ, մինչև իմ կեսը կտեսնես Պողոս Պետրոս Առաքյանին, կեսը լրիվ քանդված է եղել։ Բայց ինքն է սարքել ամեն ինչը։ Խոզերին, ես ստեղ կապրեմ, ինտի կպառնեմ։ Այստեղ սա բան էր, չապար կուզեին քաշեին, որ դարձնեին բան, թանգարան։ Ինքս է որ ոչ, քաղաքապետարանն էլ է ինքը սարքել։ Լրագրողին ասեցի Երևան, տատի միշտ եղել եմ։ Ասի դե աղջիկ ջան, սելը ծնարից է, ինքը ով որ քյասիկ է, չէ, այնտեղ կհավաքվի, առավոտ զարթնիկոց, կինեկոց եկել ու սաղին 2000, 3000, 4000, ինքը ուտող մարդ չէ։ Ապրեք, Ինքը մայրիկ։ սաղին պահիկ է, մերին ջան։ Ապրես։ Մերին ջան։ Լավ է։ Հանեք, Ապրես։ Սրբազանին որ вообще անդե է մնացել մեր եկեղեցիները, մերին ջան, չի կարելի։ Ես այդ լրագրողին չի դե լարես ֆանտանանա, անցի կսե տուն գնե ծախի Վարդանը, չի ծախեսի, երկար շարժներ ելել, այդ շենքը կտեսնիք, չէ՞։ Այդ շենքի ամբողջ բնակչությունը իջավտե, որտեղ անդադ բան էր, երկար շարժերն էր։ Իրանք մնացին այդտեղ, դոմիկ դրին ապրան։ Հետո էլ ով որ տուն չունի, ասենք, լրիվ փլվել է, եկել էին դոմիկներ էին դրել, ասիկ ջուր էր, կուրակ էր։ Ապրան, բայց հետո այդ հեղեղ, այդ ցնցումները չեղավ, Վարդանը սաղին իրանց տաները ղրկեց, իսկ ով էլ որ Ռուսաստանից եկել էին ռուսները, շենքերա հիմի կան տեղան, էլի կիսատ կա։ Այդ շենքերից բաներ սարքեց, կիսատ էր, ով որ տուն չունի, փլել է լրիվ, բլբլածները տարել են այնտեղ, ով է խոսացողը, մեկ հավատացեք մյուսներին, մեկ հավատացեք։ Ես ճիշտն ասած քաղաքի բնակչուհի չեմ, գյուղերից եմ, Աշոցից եմ, ես չգիտեմ էլի Վարդան Ղուկասյանին չեմ էլ ճանաչում, բայց լավ բան չեն անում, ցավոտ տանում, մանավանդ ոստիկանները։ Այդ լավ ոստիկանները թող գնային Թուրքիա, Ադրբեջանի դեմ կռվեին, որ այսօրվա օր իմ 18 տարեկան թոռս կորած է։ Ինչ են եկե հայերին կջարդեն, ցավոտ տանում, լավ բան չեն անում։ Մտածում եմ, որ ժողովուրդը ամեն դեպքում ճիշտ է։ Այնքան հիմի դժվար կյանք է, շատ դժվար կյանք է։ Պատերազմական շրջան է, խաղաղության պայմանագիր են կնքել, բայց հուսալի չէ։ Եթե անցնենք կոնկրետ Վարդան Ղուկասյանի այդ առաջադրված մեղադրանքներին եւ այլն եւ այլն, ես պիտի մի բան ասեմ, ես խիստ կասկածում եմ իր այդ գործողության, այսինքն ինչի հիմքի վրա որ տարել են իրեն, որովհետեւ եթե մարդը ինքը որպես այդպեսին գիտի, որ ինքը մանրադիտակի տակ է, եւ ամեն քայլն ու ամեն մի վայրկյանը հետևում են ու եւ այլն, ինքը արդյոք կգնար այդ 4-5 հազար դոլարի պատմության, լավ, թեկուզ 40 հազար դոլար, ենթադրենք օրինակի համար ինչ որ դոլարների հետ կապված։ Ես կարծում եմ, որ սա շինծու մեղադրանք է, ու մենք մի օր հաստատ կկարողանանք վերջ տալ այս ամեն ինչին։ Ստացվեց այսպես, քաղաքացիական պայմանագիրը ինքը որպես այդպիսին քաղաքի վրա միլիցիա բերեց, ցավոք սրտի, այսինքն իրենք չկարողացան իրենց տեղական գործողություններով հասնել ինչ-որ նպատակի, փորձեցին ավելի ոստիկանական միջոցների կիրառման անել։ Սա տհաճ երևույթ է, սա անընդունելի երևույթ է։ Շատ վատ, մեր քաղաքապետը շատ լավն է։ Քաղաքապետի որ ձերբակալել են, ով որ ձերբակալել է, դրանց պիտի ձերբակալես։ Դրանց, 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 որովհետև նա այն մարդը ինչ ա արել։ 9 օր աթոռին չի նստել, եկալ է տարել, ինչի համար։ Ինչ ա արել։ Գողություն արել, փող ա տարել, ոչ մի բան չի արել։ Ինչ կոռուպցիոն։ Էտա գիտես ինչ ա։ Դրան ոչ մեկը իրավունք չէր ձերբակալել։ Դա սարքին գլխին մեկական տարան։ Որովհետև ժողովրդական մարդ էր, այս քաղաքը, էն քաղաքը է սարքելու, չթողի։ Այս ինձ հայր։ Բայց ինքը սարքելու էր, որովհետև ինքը տղամարդ, աղա, զակ։